Ամեն դեպքում, պարոն վարչապետ, կարծում եմ նույնիսկ այդ կարգով, եթե հավելվածի միջոցով կապը պետության հետ արդեն հաստատվի, հետեղ պարզեցման ընթացակարգերի շուրջ կարելի է մտածել լիազորման։ Այո, դա ավելի կհեշտացնի իրական, որովհետև մենք հասցեները կիմանանք։ Շատ լավ, մյուս կողմից պարզ է, որ որոշակի այսպես ասած դժգոհություններ լինելու են, բայց ես էլի ուզում եմ մենք հարցը դիտարկենք մեր ռազմավարությունների և հայեցակարգերի տրամաբանությամբ, մենք կարծում ենք, որ այստեղ պետք է պետական տրամաբանությունը աշխատի և այո, պետության կարացման և նրա կարիքների հասցեագրման հարցում բոլոր քաղաքացիները, այդ թվում մեր հարգելի տաքսուվարորդները, օրենքով սահմանված կարգով պետք է մասնակցություն ունենան, որտեղ այդ 20 դրամը, որ իրենք պետք է վճարեն, 20 դրամը պետք է ճանապարհներ կառուցվեն, երթևեկության անվտանգություն ապահովի եւ այլն եւ այդպես շարունակ։ Այդ թվում իրենց համար հաճախորդներ ապահովենք, այնպես որ դա շատ կարեւոր է եւ մենք պետք է այս տրամաբանությամբ գնանք։ Համեցեք։ Պարոն վարչապետ, միայն ավելացնեմ, որ սա նաեւ վերում է թափանցիկություն էլեկտրոնային հարթակների գործունեության ոլորտում, որտեղ մենք նաեւ արդեն իմանում ենք էլեկտրոնային հարթակի պատվերների քանակը, այսինքն թափանցիկ դառնում նաեւ այդ ոլորտում։ Շատ լավ։ Լիցենզավորման հետ կապված փաստարկներն էլ համոզիչ էին, հենց որ կարծում եմ, այո, պետք է ուղղակի եկեք պարզեցնենք և արդյունավետ դարձնենք գործառույթ։ Համեցեք։ Մի բան էլ ավելացնեմ, հայելանման սարքենք, էլի պարզեցնել, խստացնելը կարծում եմ ամենաճիշտ է, հայելանման սարքենք։ Ներողություն, պարզեցնել process-ը, խստացնել որակի ստանդարտը։ Եվ նաև, բայց վարչապետ, վերջը ՀԴՄ-ն դա նաև սպառողի պահանջ է, մենք տենց բերեք չնայեք այդ հարցին միայն ձեռնարկատիրության։ Ներողություն, այդ թվում անվտանգության հետ կապված խնդիրը, որովհետև դեպքեր են ելնում, որ հետագծելիության հարց առնում, չէ, ես չեմ եղել, ես չեմ տեսել, ես չեմ… Դե ծախսերի նվազեցման հիմա ենթադրենք դե յուրը, եթե թոշակառուն քարտով վճարում է անում և ստանում է ՀԴՄ-ը, դա նշանակում է նաև բոնուսից է օգտվում, այսինքն բերեք սրա մասին էլ մտածենք, էլի, էլ չեմ ասում ձեռնարկությունները իրավաբանական անձինք, որոնք արդյունավետության համար օգտվում են տաքսի ծառայություններից, ծախսագրելու հնարավորություն են ստանում, որովհետև դա այսօրական հետ տաքսի ծառայությունը շատ ավելի ձեռնտու տրանսպորտ է, քան ծառայողական կամ նպատակային օգտագործման մեքենան։ Եվ այդ իմաստով սա այդ կողմից էլ այլևս պես հարցին նայենք, որ սպառողին պետք է ՀԴՄ-ը, 90% դեպքերում արդեն սպառողը ՀԴՄ-ի կարիք է ունենալու, որ մենք որպես պետություն պետք է ապահովենք։ Շատ լավ, պարոն եք ասելու բանը։ Ավարտ, ձեր ցույցը մի քանի ինֆորմացիա տրամադրենք մեր գործընկերների հետ ՊԵԿ և ՏԿ-ի հիմա ձեր ասած հարցերի շուրջ արդեն մինչև նոր իրավական ակտ ընդունենք, որտեղ ա սահմանվում է պլատֆորմների պատասխանատվությունը ցիկլի ամբողջ ընթացքում, այսինքն եթե սպառողը տաքսու հետ խնդիր ունեցա, պլատֆորմն է սպառողի առջև պատասխանություն կրում, երկրորդ տաքսիստների, այսինքն տաքսու վարորդների համար հետաքրքիր կարգավորումներ, որտեղ բողոքում են, որ պլատֆորմները բավականին չափ մեծ գումար են գանձում, այնտեղ սահմանվում է առավելագույն ծավալը պլատֆորմի հնարավոր միջնորդավճարի, և երրորդ կարևոր բան արդեների քաղաքացիների սպառողների համար, որտեղ տարբեր պատճառներով նրանք անձրև խցանում գործակից է գեներացվում, որը գումարը շատացնում է, ստեղ ևս գործակցի վերին շեմա սահմանվում է սպահի, մինչև իր օրենսդրական կարգումն հիմա համատեղ աշխատանքի արդյունքում մինչև սեպտեմբեր 1 այդ կարգավորումներն է արդեն կունենանք, այսինքն համ սպառողին է պաշտպանվում, համ վարորդին, համ է բանի իրավունքները։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված է, պան Բադասյան, աշխատեք մաքսիմալ իրազեկման արշավները անեք, որպեսզի մարդիկ տեղեկացված լինենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։